Գիտեք, որ Վիքիմեդիա Հայաստանը արդեն 11 տարի է կազմակերպում է վիքիճամբարներ։ Այս տարիների ընթացքում Վիքիմեդիա Հայաստանը ճամբարներ կազմակերպել է ոչ միայն Հայաստանում, այլև այնպիսի երկրներում, ինչպիսիք են Ֆրանսիան, Պորտուգալիան, Լիբանանը, նաև հյուրընկալել ենք ճամբարականներ աշխարհի 10 տարբեր երկրներից։ Այս տարի ձմեռային երիտասարդական վիքիճամբարին գրանցվել է 339 հոգի, որից 212-ը նորեկ։ Ճամբարներից առաջ նորեկների համար անցկացնում ենք 4-ից 5 առկա և առցանց վիքի դասընթաց, որոնց ընթացքում նրանք սովորում են խմբագրել հայերեն Վիկիպեդիայում, ձեռք են բերում հմտություններ և ստեղծում են հոդվածներ։ Վիքիճամբարներն ավելի հետաքրքիր դարձնելու համար, բացի խմբագրումներից, ունենում ենք նաև մշակութային, սպորտային և ինտելեկտուալ խաղեր, որոնց ընթացքում մասնակիցները հնարավորություն են ստանում միմյանց հետ շփվելու և ինքնարտահայտվելու։ Ձմեռային վերջին վիքիճամբարի 7 օրերի ընթացքում 48 մասնակից ստեղծել է 628 հոդված 22,5 միլիոն բայտ ծավալով։ Վիկիմեդիա Հայաստանը պատրաստ է համագործակցել այլ Վիկիմեդիա կազմակերպությունների հետ, համատեղ իրականացնել վիկիճամբարներ տարբեր երկրներում, ինչպես նաև մենք պատրաստ ենք մեր գալիք վիկիճամբարներին հուլիս և օգոստոս ամիսներին հյուրընկալել մասնակիցներ տարբեր երկրներից։ Վիկի ճամբար։